Դունձի սխալ ինֆորմացիա է տվել։ Անդո ջան, այդպես բան չկա, պրոստե տղեն։ Հա։ Ռոլանդը։ Անդո ջան, Ռոլանդը հաստատ քո աղջկան չեր ներածել։ Քեզ մի շանս եմ տալի, հովո։ Այո, ուզում եմ հետաքննություն սկսենք։ Որովհետև երեք ապրանքը հասել է ու մի տոննա չկա ապրանքից։ Ինձ վստահելի մարդիկ են պետք։ Պարսա։ Ո՞վ է ինքը որ։ Կիմանաս։